Կուտրայ քչոն աստղասերների հասարակական կազմակերպության գործունեության սկիզբը կարելի է համարել 2004 թվականի հունիսի 8-ը, երբ Ռուբեն Բունյանցյանը իր անձնական աստղադիտակը քաղաքապետարանի թույլտվությամբ տեղադրեց Կասկադ համալիրի վերին հարթակում։ Այդ օրը հարյուրավոր մարդիկ հնարավորություն ունեցան դիտելու շատ հազվագյուտ աստղագիտական երևույթ՝ Արուսյակի, Վեներայի, անցումը արեգակի սկավառակի վրայով։ Այդ օրը մի խումբ երիտասարդներ ցանկություն հայտնեցին դիտել նաև աստղազարդ երկինքը և որոշվեց այդպիսի միջոցառում կազմակերպել սեպտեմբերի 18-ին, նշելով Վիկտոր Համբարձումյանի ծննդյան օրը։ Նախաձեռնող խումբը որոշեց հաճախակի կազմակերպել նման դիտումներ, իսկ սեպտեմբերի 18-ի դիտումները դարձնել ավանդական։ Համբարձումյանի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ նախաձեռնող խմբի անդամներ Ռուբեն Բունյանցյանը և Գագիկ Մելիքյանը կազմակերպեցին ստորագրահավաք և նամակով դիմեցին Հայաստանի Հանրապետության նախագահին սեպտեմբերի 18-ը Հայաստանում աստղագիտության օր հայտարարելու մասին։ ՀՀ կառավարության որոշմամբ սեպտեմբերի 18-ը Հայաստանում հռչակվեց աստղագիտության օր։ 2010 թվականից Կուտրայքչոնը կործում է որպես գրանցված հասարակական կազմակերպություն։ Ինչու Կուտրայք ջոն։ Կուտրայք ջոնը 18-րդ դարի անգլիացի սիրող աստղագետ էր, որն ապրելով ընդամենը 21 տարի մեծ ներդրում է ունեցել աստղագիտության զարգացման գործում։ Նա ճշգրիտ որոշել է ալկոհոլ աստղի փայլի փոփոխության բացատրությունը 1782 թվականին։ Նրա բացատրությունը գիտականորեն ապացուցվել է միայն 107 տարի հետո, 1889 թվականին, երբ փաստվեց, որ ալկոհոլը կրկնակի աստղ է։ Կուտրայքչյանը եղել է խուլ և համար։ Հասարակական կազմակերպության հիմնական նպատակն է մեր հանրության շրջանում աստղագիտության հանդեպ հետաքրքրություն և սեր արթնացնելը։ Աստղադիտումների միջոցով փողոցը, հանրային տարածքները մշակութային միջավայրի վերածել է։ Աստղագիտությունը այն գիտությունն է, որը կարող է ընդլայնել մարդկանց աշխարհայացքն ու մտահորիզոնը։ Մեր դիտումներին մասնակցում են բոլորը՝ երեխաները, մեծահասակները։ Աստղադիտումներ կազմակերպում են նաև տարբեր սոցիալական խմբերի համար։